Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի օգոստոսի 12-ից 13-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 77 դեպք, որից 2-ը նախկինում կատարված։ Մասնավորապես մարմնական ունեցվածքի հասնելու 19, խարդախության 11, թմրամիջոցի հայտնաբերման 8, անձնական ունեցվածքի գողության, ընտանեկան բռնության և մշակում նարգելված թմրանյութեր պարունակող բույսեր ապօրինի աճեցնելու 6-ական, յուրացման կամ վատնման 5, պաշտոնեական լիազորությունները չարաշահելու 4, կողոպուտի բնակարանային գողության, հարկերից խուսափելու ապօրինի ծառահատման, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, սպանության սպառնալիքի, խնամքը ստանձնելու նպատակով երեխայի արկի կամ ստանձնողի խնամքին հանձնելու նպատակով երեխայի վաճառքի, ծնողի կամ այլ մերձավոր ազգականի և երեխայի միջև տեսակցության իրականացմանը խոչընդոտելու անառակաբար գործողությունների ու ինքներավչության մեկական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետկորած և 4 հետախուզվող կամավոր ներկայացել է 3 հետախուզվող, գրանցվել է զենքսինամթերքի կամավոր հանձնման 2 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածքի հասցնելու և խուլիգանության մեկական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, 16 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։